Ամուրսարի հանքավայրն անվտանգ է, օրեր առաջ տեղական փորձագետների հայտարարությանը հակադարձում է հանքավայրը շահագործող ընկերության փոխնախագահը։ Հանքի շահագործումն սկսել են ավելի քան 10 տարվա հետազոտությունից հետո, ինչպես կարող էին բանկերը ֆինանսավորել շրջակա միջավայրի անվտանգության թերի գնահատումը, զարմանքը չի թաքցնում ընկերության փոխնախագահը։ 80-ից ավել բանկեր, միջազգային անվանի բանկեր, ֆինանսական ազդեցություն ստորագրել են դրա տակ։ Խոսքը լուրջ գումարների մասին է, ասում է Արմեն Ստեփանյանը, շմագ եզրակացությունը գրվել է միջազգային չափորոշիչներով ուսումնասիրության արդյունքների հիման վրա։ Մինչ շինարարության փուլին հասնելը, երկրաբանական հետազոտությունների վրա արդեն ծախսվել էր $90 միլիոն։ Առ այսօր, այս 12-13 տարիների ընթացքում շուրջ 450-460 միլիոն ամերիկյան դոլար արդեն ծախսվել է։ Գումարի զգալի մասը ծախսել են շինարարության վրա, բացի բանկերի ռիսկայնությունից, ընկերության փոխնախագահը հերքում է նաև փորձագետների տեղում ուսումնասիրություններ անելու հայտարարությունը։ Ըստ Արմեն Ստեփանյանի, տեղական դիտորդներն օգտվել են ընկերության տրամադրած փաստաթղթերից։ Տարածքում չեն եղել։ Ո՞նց են ուսումնասիրությունը։ Եղած մեր փաստաթղթերն են ուսումնասիրը եւ որոշ փաստաթղթեր աշխատանքի ընթացքում ուզել են մենք տրամադրել։ Ընկերությունում այժմ անհամբեր սպասում են միջազգային փորձագետների եզրակացությանը, որն ըստ ընկերության փոխնախագահի հավանաբար կլինի հաջորդ տարի։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։